Հանուն Հոր, Եղորդ Ոյ, Հոգուի Սրբո, ամեն։ Այսօրվա կիրակին կոչվում է աշխարհամատրան կիրակի, երբ որ եկեղեցին սկսեց բուռն կերպով ծավալվել։ Մենք երեք տեղից ընթերցումներ ենք անելու, որպեսզի տեսնենք, այսօր քիչ ենք մենք կարողանում ծավալվել, ի՞նչն է մեզ խանգարում։ Նրանք էլ մեր նման կրքերով, տարբեր զգացմունքներով պատված մարդիկ էին, բայց կարողացան հաղթահարել իրենց անձը, կարողացան հաղթահարել աշխարհի տարբեր ձգողական զորությունները, կարողացան դեմ կանգնել մեղքին և կարողացան հաղթանակներով շարունակել իրենց ընթացքը։ Սա շատ կարևոր սկզբունքներ են, որ մենք այսօր պետք է սովորենք, և պիտի տեսնենք, թե այս սկզբունքները կիրառելով մենք մեր ընտանիքներին կարող ենք օգտակար լինել։ Օրինակ, մենք ընտանիքի համար աղոթք ենք անում, հեչ բան չի ստացվում։ Հեչ չենք հարցնում, Տեր Աստված, ի՞նչն է պատճառը, որ իմ ընտանիքը չի օրհնվում։ Տեր Աստված, ի՞նչն է պատճառը, որ ես չեմ օրհնվում։ Տեր Աստված, ի՞նչն է պատճառը, որ մեր եկեղեցին իմ պատճառով չի օրհնվում։ Սրանք կարևոր հարցեր են, որ ամեն հանգրվանի կյանքի մեջ ամեն մարդ պիտի հարցնի իրեն և կարողանա առաջ գնալ։ Երբ որ Սուրբ Հոգին իջավ առաքյալների վրա, նրանք տարօրինակ սքանչելի վարք ունեին, որը մեզ օգտակար կարող է լինել։ Տեսեք ինչ է ասում. Եվ նրանք հաստատորեն շարունակում էին առաքյալների ուսմունքի, հաղորդակցության, հաց կտրելու և աղոթքի մեջ։ Եվ ամեն մարդու վրա վախ ընկավ, առաքյալների ձեռքով շատ հրաշքներ ու նշաններ էին գործվում, ու ամենքը, որ հավատացին, միասին էին, ինչ որ ունեին ընդհանուր էր։ Եվ իրենց ունեցվածքն ու ապրանքը վաճառում էին շահույթը բաշխում բոլորին, ում ինչ պետք էր։ Եվ ամեն օր միաբանությամբ տաճարում էին լինում, հաց էին կտրում, տներում, և իրենց կերակուրը ուրախությամբ ու սրտի պարզությամբ էին ուտում, Աստծոն էին օրհնում ու ամբողջ ժողովրդի առաջ շնորհ գտնում։ Եվ Տերը օրեցօր փրկվածներին ավելացնում էր եկեղեցում։ Սրանց հիմքը հաստատում էր։ Եվ այս հիմքը առաքյալների վարդապետությունը, ուսմունքն էր։ Սրանք ոչ թե ուզում էին մի հատ նոր ուսմունք հնարեն, արդեն ուսմունքը կար։ Այդ ուսմունքի կենտրոնում Հիսուս Քրիստոսն էր։ Ինչ անում, որ մարդիկ նոր բաներ են հնարում ու սկսում են քարոզել։ Բաները կարող է երկրորդական լինեն, կարող է ամեն մարդ տարբեր մոտեցում ունենա այդ հարցերում։ Այս զիջողություն չունենալն էլ մեզ շատ, այս մեր դարի մեջ շատ երկրորդական է դառնում, որովհետև ամեն մեկս մեր անձն առաջ քշում։ Այս շատ վատ բան է, այս կարա կատաստրոֆա լինի մեր բոլորի համար։ Ուրեմն սրանք շատ հետաքրքիր մի քանի կետեր կա, որ մենք ուզում ենք ձեր հետ առանձնացնենք և քննարկենք։ Այս նախնական եկեղեցին, որ հետո կտեսնենք որոշ փոփոխության է ենթարկում, սրանք ամեն օր միաբան էին։ Ինչ ա նշանակում միաբան։ Եթե ես գնում եմ մի տեղ և Վարդանից բամբասում եմ, ես իրա հետ միաբան չեմ։ Այդ մարդկանց էլ եմ ես քայքայում, սրանք կարող են ինձ հարց տան, ասեն, եթե բան ունես, գնա Վարդանի հետ խոսախի, ես եկե մեզ պատմում։ Ինչի եկե պատմում։ Բան ծրագիր ունի։ Եվ ես մարդու ծրագիրը ուրիշ մի բան է, սա ուզում է եկեղեցին պառակտի։ Մենք քրիստոնյաներս այս բանը պիտի հստակ գիտակցենք։ Ժամանակին այս ձևի մենք քարոզներ արեցինք մի քանի անգամ, մեր մեջ ասեկոսները դադարեցին,
եւ եկեղեցին սկսեց փարթամանալ։ Դու Համլետի դեմ բան ունես, խես եկե ինձ պատմում։ Գնա իրան ասա, որ մեղքերդ այդ սրտիդ մեջի բանն էլ կվերանա եւ կսկսես Աստծո առջև հանգիստ ապրել։ Հետաքրքիր է, որ այս նախտի եկեղեցին բնավ տաճարից չէր բաժանվում։ Նրանք ասում են ամեն օր միաբան էին, տաճար էին գնում, չէին անպատվում տաճարը եւ տաճարի գործնեությունը, ապա տաճարում էին գնում։ Ինչի համար, որովհետեւ տաճարի ձևը, մեթոդը, եղանակը Աստված էր հուշել եւ սրանք Աստծուն հավատարիմ մարդիկ էին։ Մյուսը, սրանք ասում տներում հաց էին կտրում, կամ մեր լեզվով ասած հաղորդություն էին տալիս տներում։ Ես ասեմ, որ սա միաբան լինելու օրինակն է։ Ի պատիվ մեր եղբայրակցության եկեղեցասիրածը ասենք, որ այս բանի մեջ բոլորս 5 ենք ստանում։ Միշտ գնում ենք եկեղեցի, միշտ հաղորդություն ենք վերցնում։ Եկեղեցում սրան նրան չենք նայում, տենանք ով է եկել, ասենք, բարև, ոնց ես, հարևանդ ոնց է, օրակուրը աղջիկը ոնց եղավ եւ այլն։ Այս կողմով մեր եղբայրակցության անդամները լավ են, գնում են եկեղեցի, իրանց մեղքերը խոստովանելու, սուրբ հաղորդությամբ Քրիստոսին միանալու։ Հաց էին կտրում, հացը ինչա։ Սա հաղորդության հացն է։ Հետաքրքիր մի հատ բան պատմեմ ձեզ։ Այդ նշխարը, ասենց մեծ մի հատ նշխար է, եւ այդ նշխարը շատ հետաքրքիր բան է, վրան դաջված կա Հիսուսի։ Եվ այդ նշխարից մեկ ամեն մեկս մի կտոր վերցնելով, մենք Աստծուն ասում ենք, ես հասկանում եմ, ես հավատում եմ, ես գիտեմ, որ մենք բոլորս իրար մաս ենք, իրար մարմին ենք և քո մարմինն ենք։ Սա կարևոր մի հատ բան է, ուրեմն այս բանի մեջ լավ ենք անում։ Բայց մի բան ասեմ, մեր տանն էլ ենք աղոտքանում, ուրիշ տեղին ենք անում աղոտքանում հաց ուտելուց, մի հատ սխան ենք անում, հլը կարդամ լսեք։ Նրանք իրանց կերակուրը ուրախությամբ էին ուտում ու սրտի պարզությամբ էին ուտում։ Սա շատ կարևոր բան է։ Մենք աղոտք ենք անում բոլորս, չենք էլ կարող ուտենք, կամ ուտելուց որ հիշում ենք, ուտելուց ենք աղոտքանում, ասում ենք Տեր Աստված սրբի, մաքրի, խաղաղությամբ ճաշակենք եւ այլ, լավ աղոտք է, չէ՞։ Ճիշտ ենք անում, այո, ճիշտ ենք անում, բայց այդտեղ ուրիշ մի հատ բան է գրած։ Ասում են նրանք ուրախությամբ էին այդ հացը ուտում, այդ հացը ընդունում էին, որ երկնքի Աստվածը երկնքից իրանց է տվել։ Ես սրտի մի հատ պարզ մտությամբ էին, այսինքն այդ ամեն բանը Աստծուց էին ընդունում։ Ես որ դարձի եկե, Հայաստանում մի հատ շատ հարուստ մարդ կար, Կենտկոմի քարտուղարներից էր, ուրեմն այս ավատացալներն ասում էին, բախեն իրանք լավ բաներ ուտեն բան, հա, գիտես, մարդ են էլ, այդպես նորահավատները մեզ ասում էին, տես այդ մարդը ամբարիշտ է, գողը, թալանչի է, գոնե այն վաղ տենց ասում էին, հիմա սաղ գողերին, թալանչիներին ժողովրդի մեջ մի հատ հոսանք առաջացնեն, արդարացնում են, ասում են ով է լներ, իր տեղը կուտեր, չէ, տես բան մի ասա, շատ ազնիվ մարդիկ կան, որ իրանց տեղն է, լավ էլ չեն ուտում։ Այդ մարդը հիվանդացավ։ Այն ժամանակ, որ դու իմանայիր, Կենտկոմի քարտուղարը քիա հիվանդացե, տեղում կմեռնեիր կամ ավտոյի տակ կանգնեիր, անհնար, դա պետական սուպեր գաղտնիք էր։ Ուրեմն, եւ հետո իմացանք, որ կոկորդը քաղցկեղ է եղել, իսքան ունեցածքի մեջ սոված մեռը։ Շատ լուրջ հարց է սա։ Ես կարամ ցամաք հաց ունենամ, պանիր, ուրախությամբ, զվարճությամբ ուտեմ, բայց այս մարդիկ ամբողջ ունեցված կունեին, ոնց բացատրեմ, շատ շատ էլի ունեին։ Մեր ժողովրդի այսօր դժվարությունը
այդ մեր ղեկավարների անշնորհքության մեջ է։ Օրինակ էս Քոչենյանը, դեռ հետաքրքիր մարդ էր։ Չեմ հիշում եք իրան, թե չէ, իր հայրանունը ասում են Բրլյանտովի, չէ՞, Ադամանտ հավաքող։ Ուրեմն էս մեկին նշանակում է, էս Եղեգնաձորի շրջանը մեծ էր։ Դեից առանձնացնում են Ազիզբեկովի շրջանը եւ դեր Ռայկոմի քարտուղար են դնում։ Էս մարդը այդ պայուսակը են, ինչ են ասում։ Դիպլոմատ, հա, հայերեն դիպլոմատ են ասում։ Էս դիպլոմատը վերսում գալիս է էս Քոչինյանը նայում ասում է, այդտեղ ի՞նչ ա տես ծանր ծանր վերել ես։ Ասում ա գեր Քոչինյան, ոսկի եմ վերել, բանով մի ծանր։ Այդտեղ ասում ա այդ լոմը խես վերել։ Ուրեմն ինքը ադամանդ էր ընդունում, բայց այդ ադամանդները շատ թանկ էին, որովհետև վրան պրոպուս պտիլներ, որտեղից է հանած, ով է սարքել, որ գործարանը կնիկներով, բան, այսինքն դրանք հիմա 10-20 անգամ, 100 անգամ կարան թանգել են, շատ թանկ բաներ էր։ Այսինքն այս ուղեղի իրանց ծալքերը այդպես էին աշխատում, բայց այստեղ ուրիշ մի հատ բան ասում ավետարանը, այս հավատացյալների մասին։ Մենք այս քարոզից հետո ես ուզում եմ, որ մենք այս բանը փոխենք ուտելիքի մասին մեն ունեցած պատկերացումը։ Իրենց կիրակուրը ուրախությամբ էին ուտում եւ սրտի պարսությամբ, այսինքն էս ինչ եմ ուզում, էն մեկն եմ ուզում, էն եմ ուզում, սենց նազով, տուզով, բա որ Աստված այդ ունեցածը այդ հաց ու պանիրն էլ կտրի, կամ էլ հաց ու պանիրը մեղրու կարակ սարքի քեզ չթողի, որ ուտես, ի՞նչ ես անելու։ Ուրախությունը, որ ես Աստվածը ինձ տվե, սա էլ հաղորդության նման մի բան է, եւ մենք այս հաղորդությունը, երբ որ ուրախությամբ ենք ուտում, մենք Աստծուն ցույց ենք տալի, որ սա է իսկական կերակուրը, որ դու ես մեզ տալի։ Սա մտածողության փոփոխությունը առաջարկում մեր մեջ, որ ամեն բան ուրախությամբ ընդունենք։ Նույնիսկ Պողոս Սարաքյանը ասում է, մսի եղած, ի՞նչ է ասում, միսը, որ ճիշտ ուտեք, աղոտ քանեք, ուրախ լինեք, Աստծուն փառքտակ կարաք բանջարել համարեք։ Այսինքն մտքերը մեր պետք է փոխվեն։ Էս կային, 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 կա։ Ես 71 տարեկան եմ, հեսա 72 կլինեմ այս տարի։ Ինքան եմ գերե, էլ ես ովաս դեմեն է։ Էդ ովա շատ ուտելով կշտացե, ոչ մեկը։ Եվ ես շատ եմ խնդրում առաքելական ես հորդորին, դուք անկեղծ օրեն մոտենաք, ինչ որ ձեր առջև դնում են ուրախությամբ ուտեք եւ սրտի պարզությամբ։ Եվ ամեն ինչի համար ես նախնական եկեղեցին մի բան էր անում, ամեն ինչի համար Աստծուն օրհնում էին։ Սա շատ բարդ դժվար բան է։ Մի օր ես Մասիս էի գնում քաղաք, եւ այդ ավտոն ուսած շատ սխալ քշեց էլ այդ վարորդը, ճիշտ ասած, ասես բրյոմ մրյոմ արեց, ավարը տվեց, ասես կներես էլի, սենց է պատահել, ես ի՞նչ եմ։ Ես այդ պահին պետք է Աստծուն փառք տայի։ Ես մի քիչ դժվարությամբ մայթին կանգնած Աստծուն փառք տվեցի։ Մի քիչ մեքենաներ են ասում, կանգնասում եմ, չեն կանգնում, մի հատ տղա կանգնեց, ասեց, ուր ես գնում, ասեցի Մասիս, ասեց, հա, գնանք, ասեց, ընդե ինչ-որ բաներ ա եղել, ուրեմն դրանից առաջ մեքենաները ինգրեն վթար է եղել։ Առաջի հայացքից թվում ա ինչ վատ ա եղել, վթար ա եղել, չէ, բայց ես ինչ իմանամ, որ այն մյուս վթարին չպետք է մասնակցենք, Աստված մեր ոտքը կաղ քցեց, որպեսի այդ վթարին չմասնակցենք։ Այս մարդու հետ տենց ավետարանից խոսեցինք, ասի Աստված հատուկ այս մարդուն բերել է, որ հետը խոսեմ։ Այսինքն մենք ամեն բանի համար դժվար ենք, շատ դժվար ենք, բարդ ձևով ենք Աստծուն փառք տալի։
առաջին հայացքից վատ բաները, որ պատահում են մեզ, շատ կարան ողբերգական լինեն, դժվար լինեն, բայց սրանց մեջ օրհնություն կա, որը մենք խոնարհվենք Աստծո առաջ, անպայման այդ օրհնությունները կվայելենք. Մի բան կար, որ այսօր հավատացյալները արհամարհում են. Օրինակ, ես մի հատ ընկեր ունեմ, տարիքով, իմ տարիքի մարդը, այս տգլոր մգլոր էլում մանա գալի Պողոսները, այս որ մեր մի քանի տարի առաջ մեր դպրոցը ավարտելու 50 տարին էր, այս փակմակ շորերով եկել, նայեմ ես սաղ սարված է, այս չի հարկտվել, ծավերդ է չի հարկտվել. Այսինքն մարդը նեց պտի ապրի, որ բոլորի առջև շնորհ գտնի. Օրինակ ես պտի մտածեմ, իմ հարևանները ինձից, ինչից են դժգոհ, իմ ընտանիքի անդամները իմ վարքից որտեղ են դժգոհ և շտկվեն, մի անաչում, մենք բոլորս թերություններ ու սխալներ ունենք, իմ ընտանիքի անդամները իմ որ արարքից են դժգոհ և շտկվեն, իմ հարևանները, իմ բարեկամները, իմ երկիրը, իմ որ արարքից է դժգոհ, օրինակ սրանից առաջ նախագահները մեզնից գոհ էին, մենք գիտեինք, որ գողու ավազակ են, չէինք գողոքում, չէինք բարձրաձայնում, ռևալյուցիա չէինք անում, բայց երբեք չէինք ասում լավն են. Սա մեծ բախտություն էր մեր հետ. Բայց հիմա, որ իրանց արածները տնում են, հիմար բնագավառ չկա, որ թալանած չմեն։ Այն Երևանի շենքերի պաձեզներից սկսած մինչև արտասահմանյան վարկերը թալանել են, այն մարդ հասկացանք էլի թալանեիք, գոնե ժողովրդի մի բան հատկացնեիք, սա ինչ եմ ասում, լավ է խոնարհ լինելը, բայց դու պիտի նայես թե կողքինդ քեզից գոհ է թե դժգոհ, ու հիմա որ մենք անշնոր խոսքեր ենք լսում զանազան, մենք ասում ենք, լավ, քո ինչը ես հավանեմ, մարդը ինձ կարա ասի, դու ո՞նց ես այդ գողին ու ավազակին գողում, ով ես դու, ով ես սուս մնա, հա, չես անպատվամ, չէ, մարդ ես էլի, չես անպատվամ, բայց ձերդ կտրի, սուս մնա թող անցնի, սա քրիստոնեական բարոյականության խաղ, այլասերում է, խախտում է, որը մենք վաղը կանգնելու ենք Աստծո առջև. Կողքինների առջև շնորհ գտնելը շատ կարևոր և էական բան է։ Օրինակ, այս վերջերս երեք էր թե այսօր, չեմ հիշում, աղբը որ տարա թափեմ, լիքը շոր էր, մի մասը լավ, մի մասը վատ, գցել էին աղբարքում։ Ես այդ թաղը, որ ապրում ենք, այս հարուստների թաղ չի, որ ասես սաղ ապահով են, էլի, այս թաղ չի։ Այլավ այդ կողքդ մեկը չկար, գյուղում մի բարեկամ չունեիր, որ իրա առորյա գործը անելուց այդ շորը թակներ, տայր լվանայիր, հարթուկեիր, տանեիր, տայր իրան։ Եվ ես գաղափարը ինձ սարսափեցնում է, որ մենք կարող ենք անողոք ձևով փչացնել մի բան և ոչ մեկին չտալ, մարդկանց առջև շնորհ գտնելը շատ կարևոր է։ Եվ այս բաները անելուց հետո Տերը ինչ էր անում կարդամ, Տերը օրեոր փրկվածներին ավելացնում էր եկեղեցու հաշվին, Տերը օրեոր շատացնում էր փրկվածներին, ուրեմն երբ որ մենք այս բաները կատարում ենք սիրելիներ, Աստված իր գործն անում, իր մասը, ինքը սկսում է մեր ապրած կյանքը օրհնություն դարձնել մեր շրջապատի վրա։ Հիշում եք, սրանից ահագին անցավ, որ եկեղեցին բարդություններ ունեցավ, ես ունեցավ, են ունեցավ, չեմ ուզում մանրամասը պատմեմ, բայց դարձյալ Ղուկասը նկարագրում է գործկառակելոցում եկեղեցու տարօրինակ մի վիճակ. Ուրեմն սրանք բռնում են առաքյալների, ծեծում են. Հիմա մեզ բռնեն ծեսեն, կլացենք էլի, ասենք հայտ առակելա, բայց սրանք ինչ են անում, լլսի, ծեսից հետո։
նրանք էլ ասյանից հեռացան, ուրախանալով, որ արժանի համարվեցին նրա անվան համար անարգակ կրելու։ Ուրս մարդկանց բռնեց ձեզ էլ են, սրանք է ուրախ, ուրախ դուս են եկել, գիտես իծխի են ձեզ էլ, հին, Հիսուսի անվան համար, ուրախացել է։ Սե ամեն մեկին չի բախտ վիճակում, ոտև կարան կեզ ստի համար բռնեն, մարդ ձեզելու համար բռնեն, էսան են, են անեն, այհոյելու համար, սրպարտելու համար այպ անեն, բայց Քրիստոսի համար ձեզել են շատ լուրջ բանը։ Ուրախացան, հա, լտես ինչ է ասում հաջորդը։ Եվ ամեն օր տաճարում, ուտաներում չէին դադարում ուսուցանել Հիսուսի Քրիստոսին քարոզել։ Ուրեմն սրանք ահագին անցել էր Սուրբ Հոգու աչքից, սրանք շարունակում էին ուսուցանել, տաճարում էին սովորացնում, տաներում էին սովորեցնում, և այս բանը օրհնության մի աղբյուր էր։ Բայց քարոզի սրանց նյութը ինչ էր, սրանք քարոզում էին Հիսուս Քրիստոսին։ Սա շատ լուրջ հարց է, որ ժամանակ առ ժամանակ մենք էլ մտածենք, ինչ ենք մենք քարոզում, մեր խելացի լինելը, մեր քաջատեղյակ լինելը ավետարանին, ավետարանի պրիոմներ, ձևեր, հնարքներ, թե Հիսուս Քրիստոսի։ Դա շատ լուրջ հարց է։ Եվ այս հարցի մեջ մենք երբեմն կաղում ենք։ Անցան այս, հիշում եք, Պողոսը վերկացավ, Պողոսը հանդուկ հարապարեց եկեղեցիները, սաղ սսկավել էին, նույնիսկ Դամասկոսում փախել էին տները և այլն, և որոշ ժամանակ այս Պողոսը, որ դարձի եկավ, եկեղեցիները սկսեցին հանդարտ լինել։ Հիմա ես ուզում եմ այդ տեղի, այդ նոր իրավիճակից ձեզ մի քանի բան կարդալ, երրորդ վիճակն է։ Այն ժամանակ եկեղեցիները Հրյաստանում, Գալիլեայում, Սամարիայում խաղաղության մեջ էին։ Կառուցվում էին տիրոջ երկյուղով և Սուրբ Հոգու մխիթարությամբ քայլելով աճում։ Շատ մի քիչ բարդ բանա ուզում եմ այս մասին խոսեմ։ Ինչ է նշանակում եկեղեցի խաղաղության մեջ։ Օրինակ հիմա մենք հավաքվում ենք 10 տարիա, 20 տարիա այս դահլիճում, մեզ ոչոք չի հայհոյում, անպատվում, էսի չի խաղաղությունը, խաղաղությունը ստեղը։ Եկեղեցին, եվ որ խաղաղության մեջ է, եկեղեցին Քրիստոսի մարմնի անդամներն է, չէ, սրտիտ մեջ խաղաղություն պտի ունենաս, բայց հակառակն էլ կա, դու ոնց պտի խաղաղություն ունենաս, եթե խաղաղության իշխանը, խաղաղության աղբյուրը, ակը քո հետ չի, Քրիստոսն է խաղաղության իշխանը։ Դրա համար եկեղեցին ամեն դարաշրջանում մի հատ բան է քարոզել, Հիսուս Քրիստոսը, Քրիստոսին ընդունի ու սրտիդ մեջ խաղաղություն կունենաս, հանդարտ կլնես, աշխարհի մեջ փոթորիկներ կլնեն, բայց քաջասիրտ եղեք, ասում էր Հիսուս, ես աշխարհին հաղթեցի, ընդունիր Հիսուսին սրտիդ մեջ ու Աստծո խաղաղությունը, որ ամեն խոսքից, մտքից գերիվեր մի բանա կգա քո սրտի մեջ ու քո կյանքը կխաղացնի։ Ուրեմն Պողոսից հետո, Սողոսից հետո եկեղեցիները խաղաղության մեջ էին։ Հաջորդը ասում է, եկեղեցիները շինվում էին, կերտվում էին։ Չեմ ամ, տեսել եք եկեղեցի սարքելը, շատ բարդ բանա, ես ես չես կարա, ես ոնց որ հիմա Խրուշչովի ժամանակ սարքում էին, քարերն իրարից հեռու սվաղ էին լցնում, ես գիտեք, տեսել եք, մայմունի բան, այն բարձրակ շեյքերը սարքում էին, սվաղները ծլում էր, նայում էր ամոթից գետին էր մտնում, այ մարդ ասում էր, տուրիստները գալու են, ես ինչ տենան, մեր ես ծլանքները, և կերտվել է ինչը, օրինակ Աստված տեսնում է, որ ես կոշտ ու կոպիտ մարդ եմ, իմ մոտ, իմ կողքը ինձնից ավելի կոշտ ու կոպիտ մեկին դնում է, ինչի համար, որ ես շտկվեմ,
դու պատահական բաներ մի համարի մեր կողքը եղող քույրերին ու եղբայրներին, որոնք անշնորհ բաներ ունեն, սրանք Աստծո կողմից դրվել են, որպեսզի դու հղկվես, դու նորմալանաս, դու քրիստոսակենտրոն մեկը դառնաս, դու կարողանաս կերտվել, շիվել. Ես եկեղեցիների մեջ սենց կլոր բաներ կա, չէ, գմբետները, չէ, այդ վերջի քարը շատ դժվար է դնել, այն մնացածը բերում են, սենց կպցնում են, մպցնում են, մի բան անում են, էլի, ստացում, բայց այս վերջինը մի քիչ շատ դնես չի մտնի, մի քիչ քիչ դնես զրալու է, երևալու է, հետո սաղ նայում են գմբետին են, չեն նայում առաջի հերթին. Այսինքն կարող է դու այդ գմբետի քարերից մեկն ես, Աստված ուզում է քեզ տաշի, սարքի, երկու կարևոր բան կա այդեղ, առաջինը, ովքեր քո դեմ մեղք են գործել, պարտավոր ես ներել. Անցյալ օրը ես պատմեցի, չեմ համ լսեցիք, թե չէ, թե հիշում եք, ներել չի նշանակում արդարացնել այդ մարդու արդը, ներելու է չէ, մարդը վատմանը արել. Ներել նշանակում է դատը, դատաստանը, այդ մարդու հետ կապված հարցերը քեզնից վերցնես, հանցնես Աստծուն. Սա շատ լուրջ հարց է. Սրտիդ մեջ կարան հիշողություններ արթնանան այդ մարդու մասին, դու բնավ այդ մարդկանց մի ասա, ոչինչ, մարդը արել է, վատ բան արել, կներեք էլի, որ սենց կոշտ ու կոպիտ եմ ասա. Ներել չի նշանակում դիմացինին արդարացնել, արդար չի, օրինակ ջրհեղեղի ժամանակ Աստված չասեց, 200 գրամ մեղք ունեցողներին փրկելու եմ, 210 գրամ մեղք ունեցողներին պատժեմ, ասեց արդարը Նոյնա, Նոյին փրկելու եմ, մնացածին պատժելու եմ, սա Աստծո դատաստանի ձևն է. Ուրեմն մենք մեր սրտի մեջ մարդկանց չարդարացնենք, մեղավորը մեղավորը, այդ ես կլնեմ, ղեկավարը կլնի պետության կամ ուրիշ մեկը, մեղավորը մեղավորը, չդատել նշանակում է, որպեսի մենք կարողանանք ուշ գտնել, դատաստանը Աստծոն հանձնել և այդ մարդու համար աղոթք անել. Հաջորդը, շատ կարևոր է, որ մենք մարդկանց դատեր չանենք, օրինակ ես, որ հիվանդ եմ, ես գիտեմ իմ պայմանները, իմ ընտանեկան վիճակը, իմ հետ կատարվածը, ես ինձ որոշ արդարացնում եմ, բայց մյուսը, որ հիվանդ է, ես չգիտեմ, եք ոչ հիմանալը չի նշանակում, որ նա մեղավոր է կամ ես իմ ինչը, սա շատ լուրջ հարց է, եթե այս հարցերը մենք չշինենք, չկերտենք, այս հարցերը մեր սրտերի մեջ չլուծենք, մենք շատ տանուր կտանք. Հաջորդը սրան նման ավելի հետաքրքիր մի տողա, ասմա հավատացյալները կերտվում ու շինվում էին երկու բանով, Սուրբ Հոգու մխիթարությունով և Սուրբ Հոգի աճը տալով, ստանալով, ի՞նչ է Սուրբ Հոգու մխիթարությունը, Սուրբ Հոգու անունն էլ է մխիթարի, չես ունեք, մխիթարի Սուրբ Հոգի, ինչի համար պետք է Սուրբ Հոգին մխիթարի, երեք շաբաթեր, այսօր կիրակի, չէ, ես երեկվա համեմատ մի օրով ծերացել եմ, չգիտեմ, դուք երևի երիտասարդացել եք, բայց ես ծերացել եմ, մի օրով իմ ուժերը կչացել է, մի օրով իմ մտքի ուժը կչացել է, և ես թուլությունը առաջաբերում դժվարություն, և ես դժվարություններով մենք կանգնում ենք Աստծո առաջ, Սուրբ Հոգին գալիս մխիթարում է, ասում է, ես քո զորությունն եմ, վատ միսկը, պատկերացնում եք, և ես Սուրբ Հոգին ոչ միայն մխիթարում է մեզ, ապա ուզում եմ, որ մեզ աճեցնի, մեր ծանոթներից կային, որ երեխեն դժվար էր աճում, չեր մեծանում էլի, սրանք գնում էին բժշկի, բան չէ, վախենում են, չէ, մաման պատասկով, պոլիկլինիկան էլ,
Մեր երեխեքին 2-3 կիլո պատաս էին գնում սովետի վաղ, գիտեք, ասենք կաշանում էին 30 կիլո, գրում էին, ինչքան էին գնում, 28, որ երեխեն հանգարց նիհարի, հիվանդանա, վատանա, կասեն ես քիչ է եղել տարբերությունը, գրեք, այսինքն ամեն բնագավառում խաբերություն ու սուտ կար, եւ այս սուտը թակավորում էր։ Հիմա դու սա գալի, որ Սուրբ Հոգին ես կարամ, գիտեք, ձեր առջև կանգնել եմ, ըլլա ինձ նայեք, տեսեք ինչ համեստ տղա եմ, խելոք, խելացի, կիրթ, հետո ներսս, Սուրբ Հոգին ուզում է ես աճեմ, աճելու մի հատ ձև կա, որ ես խոստովանեմ իմ սխալները, եւ այդ խոստովանության ժամանակ էլ խնդրեմ Աստծո զորությունը, որ ինձ ուժ տա այդ սխալները չանելու։ Դուք սրանք շատ լավ գիտեք, չէ, բայց երանելի եք, որ անեք։ Մի հատ էլ ասեմ, հա, չասեք սսս նման։ Ուրեմն, աճի համար հարկավոր է, որ ես իմ մեղավոր առնելը ոչ միայն գիտակցեմ, ապա բերեմ Աստծո առաջ, աղոթքի ժամանակ։ Եվ ես մի հատ խնդրանք ունեմ ձեզ, աղոթքից առաջ, գոնե կես րոպե, գոնե 15 վայրկյան, գոնե 20 վայրկյան մտածեք, ի՞նչն է ձեր կարևոր աղոթքը, աղոթքի առաջնահերթությունը, կամ աղոթքի գլխավոր նյութը, ի՞նչ սխալներ ու թերություններ ունեք, որ դուք պիտի խոստովանեք Աստծո։ Աճը առանց սրա չի լինում։ Մամաները ի՞նչ են անում երեխեքին, ես ուշադիր նայել եմ, լողացնում են, փայփայում են, աշխատում են մաքուր տեղ անեն, որ վարակ չգա, չէ՞, չեք հիշում, սաղսը տենց ենք մեծացել, եւ աշխատում են ոչ թե լավ բաներ տան երեխուն, աշխատում են վիտամիններով հարուստ կերակուր տան։ Հեսա մենք մի ամիս, 1.5 ամսից այդ գիրքը կտպենք, կտենաք ինչքան կարևոր է տարատեսակ կերակուրները, որ մեր հայրերը, մեր պապերը, ես իմ ինչ կերել են, այսօր մենք չենք ուզում ուտենք, նոր բաներ ենք սարքեմ։ Էն օրը ասեցի, մեկը ասեց, չէ, հա, ուրեմն էս Ամերիկա երկու հատ կլինիկա են բացել, աղջիկներին բուժում են տորթ ուտելուց, գիտեք, հա, ջայլ երեխեք, մենակ տորթ են ուտում, ուրիշ բան ուտում են, հետ են տալի, վատանում են, սփրտնում են, ալերգիա գալի մեջները, մենակ տորթ ա ուտում, այդ տորթ ուտողն էլ չի կարում դուրս գնա։ Երբեմն մի քանի շաբաթ սաղին վիրահատություն են անում, ես իմ ինչ են անում, հատուկ մեթոդներ ենք իրարամ, այն մարդ քո պապը տորթ ա կերևենակ, ոչ թե բան են ուտում, տորթ են սիրում, ըտես չէ, մենակ էտ են ուտում, դուք պատկերացրեք, ուտում ա կայֆ ա, այն մեջը բաներ են դնում, չէ, տորթի, աճել է, մենակ էտ ես ուտում, ի՞նչ հաճույք, դա նաև կերակուր է, չէ։ Եվ ես անկեղծ ձեզ ասեմ, ում ա պետք այդ կյանքը, որ մենք ենք հնարում, թե ինչ ուտենք, բայց Աստված մեզ համար պատրաստել է այդ ուտելիքները, որոնց մեր զանազան տեսակի կերակուրներ կա։ Այս բանի, այս դե վիտամինը ամենից շատ է վրես, ազդեմ մի քանի անգամ պատմում եմ, ուրեմն այս մաշկի տակ գնդիկներ են, երկար ժամանակ չեն իմացել այդ ինչի համար է։ Դու մի ասա, երբ որ արևը ընկնում է մեր վրա, մեր մաշկի վրա, այդ գնդիկները դառնում են դե վիտամին, ու դե վիտամին ուրիշ տեղից չես կարա ճարես, քո մեջ լիքն է, բայց ես արևի տակ չեմ կանգնում, ու չես էլ կարա մեղադրես, մարդկա ալերգիա ունի արևի, չէ, այսօր տենում եք, ես տանից դուս չեկած, զոնտիկա դնում, որ արևը իրան չխփի, չլնի, այսինքն ես դու քո ուզելով չի մարմինը սարկած, քո ուզելով սարկված ալներ, մենք սաղս կկործանվենք, որտեղ մեր խելքը քիչ է, ուրեմն այդ մաշկի տակ այդ գնդիկները կան, եւ այսօր չեմ ան տեղյակ եք թե չէ, ես ուրիշ տեղից էսի կարդացի, որ օրինակ է դե վիտամինը այսօր Հայաստանում սարքեր են բերել, որ հիվանդ է սրնում, ասում են դե վիտամինը ստուկի կամ բե վիտամինների խումբը, ինչի, որովհետև
կարող է դիագնոզը թե ճիշտ չլինի, որովհետև դրանք չեն, դրանց պակասը սխալա ցույց տալի։ Այսինքն Աստված չի սարքել ինձ, որ ես մենակ, որ ես իսկական համաչափ չաճեմ։ Աստված ուզում է, որ մեզից յուրաքանչյուրը, որպես Հիսուսի մարմնի մի մասը, աճի։ Չեմ տեղյակ եք, թե չես, ականջի մեջ երեք ոսկոր կա, մուրճը, սալը, ասպանդակ, սրանք հենց մի միլիմետրի միլիարդ երրորդ մասով մեծանան, կյառես դառնա։ Սրանք ծնված երեք են, ոնց է, այդ ձևի մնում է մինչև մեռնելը, որ կարողանաս լսես։ Բայց ականջը տեսի, գլուխը տեսի, ջանը տեսի, սա աճում են, մեծանում են։ Աստված ուզում է, որ մենք որպես Քրիստոսի մարմին աճենք։ Եվ այս աճը, Քրիստոսի մարմնի աճը մեզ բերում է մեծ օրհնություն։ Եվ այս աճը ապահովելու համար մենք պիտի շինվենք։ Շինվելու համար, այս կերտման համար հարկավոր է մեր մեջի աղտոտ մասերը, մեղքը, մեղքը սիրելը, մեղքը գուրգուրելը, մեղքը գաղտնի պահելը, Աստծոց էլ ենք ուզում գաղտնի պահել, ես սքանչելի հիմարությունը, սենց բան աշխարհում մենակ մարդիկ կարանի, Աստված մեջդ ինչ ասես տենում է, նույնիսկ գիտես ինչ անում Աստված, ասում է ես սրտի դեմը կայնած թակում եմ, հասելա սիրտդ, դու հլը մտածում ես, մտքերդ գիտի թե չէ, իհարկե գիտի, ինչի չխոստովանենք, ասենք իմ արածը պղծությունն է, ների, ինձ զորություն տուր, որպեսի իմաստություն տուր, զորություն տուր, ուժ տուր, Սուրբ Հոգուդ մխիթարությունը տուր, որպեսի այս մեղքերից ես ազատվեմ, Տերը թող մեզ օրհնի, Աստծո խաղաղությունը, ողորմությունը, օրհնությունը թող մեր բոլորի հետ լինի, ամեն։